գիտեմ ելար արյուծի նման, սրդումդ բաց ուրնանգախության, ձեռքիդ երագույն ուսիդ հրացան, հավեր պարքեզի Մովսես Գորգիսյան։ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում հայտարարվել է ռազմական դրություն եւ ընդհանուր զորահավաք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կոչ է արել զորքերին կցագրված անձնակազմերին ներկայանալ իրենց տարածքային զինկոմիսարիատներ։ Արցախ մեկնելու նպատակով ՀՅԴ կամավորները հավաք են կազմակերպել։ Հավաքին ներկայացել են ինչպես նոր զորացրված երիտասարդները, այնպես էլ Արցախի ազատամարտին եւ ապրիլյան մարտերին մասնակցած մարտիկները։ Նրանք սպասում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանին։ Լսեցինք նորությունները եւ մեր պարտ համարեցինք հավաքվել եւ լինել մեր զինվորների, մեր բանակի, մեր պետության կողքին եւ պաշտպան կանգնենք մեր սահմաններին։ Հետո մեր պարտքն ենք կատարում ենք։ Կամավորները նշում են, գնում են երիտասարդ զինվորի կողքին կանգնելու, առաջին հերթին զինվորներից սովորելու բան ունեն, քանի որ նրանք լիովին տիրապետում են զինվորական գործին եւ ամուր կանգնած են սահմանին։ Ադրբեջանցիք նապաստագեն վախկոտ փախնող ժողովուրդ են։ Հոգուս խորքում շատ ուրախաց որ իրանք են սկսել։ Դե որ սկսել են տարածներ պատերազմի դիմաց։ Մենք վստահ եղեք, որ 100% հաղթանակ ենք ունենալու։ Հավաքված կամավորներին կոչով դիմեց ՀՅԴ բյուրոյի նախկին ներկայացուցիչ Հրանտ Մարկարյանը։ Նա հայտարարեց, որ այսօր թշնամուն ծնկի բերելու խնդիր է դրված։ Մարկարյանը տեղեկացրեց, որ կուսակցության առաջին վաշտն արդեն պատրաստ է ճակատ մեկնելու, մյուս վաշտերը կարճ ժամանակում կհետևեն առաջինին։ Այսօր սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինված ուժերը լայնամասշտաբ հարձակում են ձեռնարկել Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի դիրքերի ուղությամբ շփման գծի ողջ երկայնքով։ Ադրբեջանական բանակի ռազմական հարձակումը ուղեկցվել է հրետակոծություններով եւ օթային հարվածներով, այդ թվում քաղաքացիական օբյեկտների եւ խաղաղ բնակչության ուղությամբ։ Աննա Ղազարյան, Տիգրան Ղազարյան, Ազատ Լուրեր։